Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվությունը ներկայացնում հենց հիմա դիտեք, մինչև որ շատ կարևոր է։ Համացանցում տարածվեց մի լուսանկար, որտեղ այն երկու գերիներն էին, որոնց մի քանի օր առաջ հայկական կողմը գերեվարել էր և պահում էին գերու կարգավիճակով։ Նրանք հանձնվեցին Ադրբեջանին մարդասիրական նկատառումներով, ինչպես հաղորդում էր պաշտպանության նախարարությունը, թե այդ ինչպիսի նկատառում է, մենք չգիտենք, քանի որ Ադրբեջանը դա երբևիցե մեր նկատմամբ ցույց չի տվել, բայց այդ լուսանկարում այդ գերիները բավականին երջանիկ տեսք ունեին, կարծես ոչ թե գերի էին ընկել, այլ մի քանի օրով ուղակի փրկրել էին հանգստանալու բավականին թարմ վիճակով հանձնվեցին ադրբեջանցիներին, իսկ ինչը որ չենք կարող ասել, օրինակ մեր գերիների մասին, որոշները անգամ ինքնատիրից սեփական ոտքերով չէին կարողանում իջնել, մինչև այսօր բուժում են ստանում, և ես մարդասիրական նկատառումը, եթե ի նկատի ունի պաշտպանության նախարարությունը, ապա սա մարդասիրական նկատառում չէ, քանի որ դա պետքա լինի նաև փոխադարձ։ Ադրբեջանը միակ այն երկիրն է, որը վերջին այս շրջանում վարում է այնպիսի քաղաքականություն, որը ժամանակին վարել է Հիտլերը։ Նրանք կորցրել են ընդհանրապես քաղաքակրթությունը և անգամ խիղճը, նրանք զբաղված են գերիներ տանջելով և դա իրենց երջանկություն պատճառով միակ հաճելի զբաղմունքը և ինչը որ չենք տեսնում հայերի կողմից։ Իհարկե լավ է, որ հայերը նման բան չեն անում, բայց նաև վատ է, որ թողնում են, որ ադրբեջանցիները անեն։ Եթե պարզվի, որ հայկական կողմը մի երկու ադրբեջանցի գերու նման ձևով տանջի, ինչպես որ Բաքվում հայերն են տանջվում ու դրանից հետո հայերին այլևս չեն տանջելու, ապա պետքա դրանից անել, նույն ձև վարվել ադրբեջանցու հետ։ Իհարկե Ալիևը թքած ունի, թե Հայաստանում իր գերիների նկատմամբ ինչ վերաբերմունք ցույց կտան, նա ունի իր շահերը և ինքը պետքա շարժվի այդ շահերով, ընդհանրապես թքած ունենալով, թե ինչ է կատարվում իր շուրջը, այնպես որ ադրբեջանցների կյանքը Ալիևի համար ուղղակի ոչինչ է, ուզում է այդ երկու գերուն հայերը տեղում գնդակահարեին, ադրբեջանցիների համար դա ոչինչ է, Ալիևի համար ոչինչ է, բայց սա կփորձեին օգտագործել ընդդեմ Հայաստանի, նաև կարողա դիմեին փոխհրաձգության ու ասեին հայերն են մեղավոր, հայերը սկսեցին, հայերը կրակեցին ու ստացան պատասխանը, ինչպես որ անում Ալիևը հիմնականում, չնայած նրան, որ հայերը երբեք առաջինը կրակ չեն բացել, բայց կարծես թե եվրոպային Ալիևը կարողանում է այդ առումով բավականին ավելի հեշտ համոզել, որ իրենք ուղղակի պաշտպանվում են և իրենք գրավել են ուղղակի իրենց հողերը, որը պետքա բանակցություններով իրենց տար Հայաստանը ու չի տվել։ Սերժ Սարգսյանը ասում էր, որ ինքը բանակցություններում թողել է այնպիսի ժառանգություն, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարց է եղել։ Սա ուղղակի հեքիաթ է, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ Ադրբեջանը երբեք չի ընդունել, և եթե նման հզոր բանակցություններ կար, և Սերժ այդպես առաջ էր տանում հայկական շահը, ապա ինչու են ժամանակ չլուծվեց ամբողջ խնդիրը։ Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ Հայաստանը ղեկավարած ոչ մի ղեկավար չի կարող արդարանալ երբեք, մեղավորեն բոլորն էլ, ովքեր ներգրաված են եղել բանակցություններում, քանի որ նրանք տեղյակ են եղել կատարվողից, իսկ ժողովրդին 10 տարիներ շարունակ խաբել են։ Ժողովրդը չգիտեր, որ բանակցություններում եղել է 7 շրջանները հանձնելու վերաբերյալ խոսակցություն։ Ես վերջերս սա ժողովուրդը դրա մասին իմանում, բայց 10 տարիներ այդ փաստաթղթերի հիման վրա են իրենք բանակցել ու ժողովուրդը դրանից անտեղյակ է։ Սրանք էլ լավ իմանալով, որ Ադրբեջանը նման ձևով չի ուզում հարցելուծել և միևնույն է պատերազմել լինել, փոխանակ բանակում փոփոխություններ անեին, Բադեն-Բադեններում իրենց հաճույքներն էին վայելում։ Ադրբեջանական բանակի գեներալները շարունակում են հրաժարական ներկայացնել, և այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում հենց հիմա ձեր ուշադրությանը։ Ադրբեջանում արդեն 1 ամսվա ընթացքում 10 գեներալներ դուրս են եկել իրենց պաշտոնից, կեսին հեռացրել են, կեսը իրենց կամքով են հեռացել, այսինքն ովքեր որ իրենց կամքով չէին հեռանում, Ալիևի իշխանությունը գեղեցիկ ձևով նրանց հեռացնելու տարբեր ճանապարհներ էր մտածում։ Ուրեմն էս են գեներալներն են, որոնց դիմել են
զոհված ինձ առայողների ծնողները և պահանջել են, որպիսի իրենց տղաների զոհվելու վերաբերյալ կոնկրետ մանրամասներ ներկասնեն, թե ինչ պայմաններում, որտեղ, ինչ գործողության ժամանակ են զոհվել իրենց տղաները, որովհետև ադրբեջանցները իրենց զոհերի դերը տանում տալիս էին հարազատներին ու վերջ, զոհվել է, որևէ մանրամաս չգիտենք և այլը։ Եվ այս դեպքը այնքան շատացավ, նույնքան շատացավ հետաքրքրությունը ժողովրդի մոտ, մարդիկ ցանկանում էին վերջնական տեղեկություն իմանալ, թե որտեղ ինչ պայմաններում են իրենց որդիները զոհվել։ Եվ որոշ գեներալներ, որոնց զինվորներից եղել են զոհեր, տվել են ինֆորմացիա, որ այդ զոհերը ոչ թե եղել են սահմանին, այլ եղել են հենց ադրբեջանցիների զորամասերում, եղել է թե ներքին խնդիրների պատճառով, թե սպայական անձնակազմն է ունեցել զինվորների հետ խնդիր և որի արդյունքում կրակել են զինվորների վրա և նաև սպանել են մի քանիսին, այն ցուցադրելով, որ տեսեք, հայկական բանակը շարունակում է փորձեր անել ադրբեջանցների վրա գրոհելու։ Նախ հայկական բանակը սպայի դրությամբ փորձեր անելու որևէ իմաստ չի կարող ունենալ, որովհետև վերականգնողական փուլ է և այդ փուլը պետք է հաղթահարել, հետո նոր հասկանալ փորձեր անելը պետք է թե պետք չէ, եթե ադրբեջանը նման սադրիչ ձևով ներկայանա ադրբեջանի, միևնույնը մենք պատժելու ենք բանակը վերականգնելուց անմիջապես հետո, տեղի են ունենալու պատժիչ վրիժառու գործողություններ, եթե ադրբեջանը սադրի սահմանին, իսկ եթե փորձի գնալ խաղաղության ճանապարհով, այդ խաղաղությունը Հայաստանը կարող է կիսել Ադրբեջանի հետ և այլևս վերջնանք սահմանային փոխհրաձգություններին մեզ համարել մեր զինվորների կյանքն է թանկ և հասկանում ենք, որ ամեն հարձակում կամ ամեն պաշտպանություն իր մեջ կարող է ներառել զոհեր, վիրավորներ, գերիներ և այս դեպքում ամենաշատը վախենալուն դա զոհեր ունենալն է։ Ադրբեջանը չի գնում խաղաղության ճանապարհով, ինչքան էլ որ իրենք եվրոպաներում խոսում են, ասում են մենք գնում ենք խաղաղության ճանապարհով և մենք այլևս փորձում ենք Հայաստանի հետ նստել բանակցությունների, փորձում ենք հարևանություն անել և հայ-ադրբեջանական կոնֆլիկտ այլևս չկա, Հայաստանը և Ադրբեջանը պետք է ստիպված լինեն միմյանց հետ ապրել մեկ երկնքի տակ հարևանների նման։ Ալիևի խոսքերն են սրանք, այս սրիկը այսպես արտահայտվում է և մենք լսում ենք տեղեկություն, որ սահմանին կրակոցներ է։ Սա Հայաստանի ղեկավարությունից է գալիս, նախ և առաջ իրենք վստահ են, որ Հայաստանի ղեկավարությունը գործողություններ չի ձեռնարկելու պատժելու համար Ադրբեջանին, այդ պատիժը նախ պաշտպանության նախարարությունը պետք է սահմանին իրագործի, հետո Հայաստանի ղեկավարությունը պետք է ադրբեջանցիների ամբողջ գործողությունները ներկայացնի Եվրոպայում, ցույց տալու համար, որ տեսեք, մենք Մակրոնի հետ միասին նստած խոսում էինք խաղաղությունից, այս սրիկան համաձայնվեց, բայց ինչպես ստացվեց, որ Ադրբեջանում սկսել են կրակել, բայց ինչպես ստացվեց, որ Ալիևը գնաց ու կրակելու հրաման տվեց, այդ օրինակ Մակրոնը, ով որ նստած որպես գերտերության Եվրոպայում